Բարև ձեզ։ Իմ անունը Ալբերտ Թադևոսյան է։ Հա։ Սենց լավ է։ Սենց։ Հա։ Իմ անունը Ալբերտ Թադևոսյանն է, ես 20 թվականի 44 օրյա պատերազմին մասնակցել եմ որպես կամավոր, Արցախի Եղնիկների պաշտպանական շրջանում եմ եղել իմ ընկերների։ Այդ մասնակցության համար ստացել եմ Գարեգին Նժդեհ գերատեսչական մեդալ, որից հրաժարվում եմ մեր կառավարության հրաշալի քաղաքականության հետևանքով։ Ես չեմ ուզում կրեմ այն մեդալը, որը հիմա այդ պայքարը չի արժևորում, չի կարևորում մեր իշխանությունը։ Եվ նաև տղաները ըստ էության որոշակի վտանգի առաջ են, որովհետև Ադրբեջանը պահանջ է դնում հանձնել այն բոլոր անձանց, ովքեր պատերազմների ընթացքում Արցախի համար կռիվ են, հա։ Դե Ադրբեջանը անընդհատ ինչ-որ պահանջներ է առաջ մղելու, քանի դեռ մեր իշխանությունը ցանկացած հաջորդ պահանջի առանց ինչ-որ խնդիր, առանց ինչ-որ դիմադրության ամեն ինչին համաձայնվում է։ Դա սկիզբն է, հələ մենք շատ երկար պահանջների ցանկ ենք ստանալու Ադրբեջանից, որը շուտով երևի դրանք էլ կիմանանք։ Ասում են իրական Հայաստան, խաղաղություն, բոլորովին այլ Հայաստան։ Եթե մեր իշխանությունները մեր պատմությունը մի քիչ ավելի լավ ուսումնասիրած լինեին, կիմանային, որ վերջի մի քանի հարյուր տարիներ մենք փորձել ենք ապրենք թուրքերի հետ միասին համակեցության որոշակի խաղաղ պայմաններում, բայց ամեն անգամ ստացվում է նույն բանը։ Դա եղել է 100 տարի առաջ, դա եղել է մի քանի տարի առաջ, դա եղել է 200 տարի առաջ ու իրանց բարձր հովանու ներքո նորից է կրկնվելու։ Մենք չենք ուզում ապրենք մի երկրում, որը շուտով գոյություն չի ունենալու իրանց քաղաքականության պատճառով կամ շնորհիվ։ Հա։ Բարձր կպահեք տեսակցություն։ Այսքանը։